Հունիսի 7-ի համապետական ընտրությունները վերածվում են աշխարհաքաղաքական ընտրության, սիրելի բարեկամներ։ Մի կողմից Պուտինն է նախազգուշացնում Հայաստանին, արդեն Ռուսաստանը տնտեսական սանկցիաներ է կիրառում, մյուս կողմից Ամերիկայի ներկայացուցիչները պետքարտուղար Ռուբիոն շտապեց եկավ Հայաստան այն բանից հետո, երբ Պուտինը բառացիորեն ասաց, որ եթե Հայաստանը ցանկանում է դուրս գա ԵԱՏՄ-ից, թող դա շուտ անի, հանրաքվե անցկացնի, եւ նաեւ նախազգուշացրեց, թե ինչ կորուստներ կունենա Հայաստանը, սկսած գազի գնի կրկնակի եռակի թանկացումից, այն տնտեսական առավելություններից, որ ունի Հայաստանը, դա կզրկվի, աշխատանքային միգրանտները ազատ աշխատելու հնարավորություն չեն ունենա, մի խոսքով Հայաստանը կդառնա Ռուսաստանի համար ոչ բարեկամ երկիր։ Այդ նախազգուշացման ֆոնին պետքարտուղար Ռուբիոն եկավ եւ նախաստորագրեց Արարատ Միրզոյանի հետ TRIP-ի համաձայնագիրը։ Բայց դեռևս Ռուսաստանը սանկցիաներ չէր կիրառել, երբ հայտնի դարձավ, որ հայկական գյուղմթերքը, ծաղիկները այլևս մուտք չունեն Ռուսաստան։ Ամենայն հավանականությամբ Նիկոլ Փաշինյանը երևի թե տեղեկացրել է այդ մասին արևմտյան գործընկերներին։ Եվրամիությունը շտապեց, Եվրահանձնաժողովի ղեկավար ֆոն դեր Լայենը ասաց, որ զրուցել է եւ պատրաստվում են Հայաստանի շտապ կարգով 50 միլիոն եվրոյի աջակցություն տրամադրել։ Դեռևս պարզ չէ, ընդհանրապես դա քննարկում է, պարզ չէ դա վարկ է, դա գրանտ է, ընդհանրապես պարզ չէ։ Դեսպանը Հայաստանում Եվրամիության ասաց, որ դա այն քննարկումներ են, որոնք միշտ եղել են, այսինքն այդտեղ նորություն չկա, ուղղակի շտապ կարգով է դա արվելու։ Հայաստանի համար փորձելու են ծաղիկի այլ շուկաներ գտնել եվրոպական երկրներում, մի խոսքով փորձում են կոմպենսացնել Ինչի մասին նախորդ տեսանյութերում ասում էի, փորձել հնարավորինս կոմպենսացնել եւ այս աշխարհաքաղաքական լարվածության ֆոնին ցույց տալ, որ Եվրամիությունը Հայաստանի կողքին է, որպեսզի Եվրամիության իմիջը ավելի չընկնի, որովհետեւ ինչքան էլ մենք մեղադրում ենք Ռուսաստանին, որ Հայաստանի թիկունքին չի կանգնել, այնպես չէ, որ Եվրամիությունը կամ Արևմուտքը պատերազմի ժամանակ Հայաստանի թիկունքին էին կանգնած։ Եվ այսօր Սյունիքով անցնող այդ ճանապարհը խիստ մտահոգություն է առաջացնում թե Ռուսաստանում, թե Իրանում եւ Իրանի ներկայացուցիչներն էլ Հայաստանում տարբեր հասարակական գործիչներ զգուշացնում են, որ դա կարող է վերածվել նոր Հորմուզի նեղուցի, այսինքն դա հակամարտային գոտի կարող է լինել, եթե անտեսվեն Իրանի կենսական շահերը։ Մի խոսքով մենք տեսնում ենք, որքան մոտենում է ընտրությունների օրը, այնքան Ռուսաստան անհանգստանում է, այնքան ավելի անհանգստանում է Արևմուտքը, փորձում է Նիկոլ Փաշինյանին, այսպես ասած, ձեռքից բաց չթողնել։ Եվ սա խոսում է այն մասին, որ նրանք շտապում են արդեն իրավական ձևակերպում տան եւ հերավար կարգով Արարատ Միրզոյանն ու Ռուբիոն ստորագրել են TRIP-ի համաձայնագիր, այսինքն դա ըստ էության դառնում է իրավական փաստաթուղթ եւ ցանկացած նոր իշխանություն դա պետք է իրականացնի եւ մեծ հավանականությամբ չի էլ կարող չիրականացնել։ Այսինքն այն, ինչ Հայաստանից ակնկալում էին, ինչ ստիպում էին, որպեսզի Հայաստանը զիջի, Արևմուտքը դա փորձում է վերածել իրավապայմանագրային այնպիսի բազայի, որպեսզի նոր եկող իշխանությունը դա անի։ Այդ պատճառով է Ռուսաստանը անհանգստացած, այդ պատճառով են Իրանից հնչում նախազգուշացումներ։ Ինչ կարող ենք եզրակացնել, սա վտանգավոր հեռանկար է, որովհետև Հայաստանը վերածվում է ոչ թե խաղաղության խաչմերուկի, ինչպես խոստացել էր Նիկոլ Փաշինյանը, այլ աշխարհաքաղաքական բախման թաթերաբեմի։ Եվ մենք կարող ենք արձանագրել, որ ընտրություններից առաջ մեծ հաշվով Նիկոլ Փաշինյանը ձախողել է իր օրակարգը, սա չի վերածվում խաղաղության խաչմերուկի, որովհետև խաչմերուկի հյուսիս-հարավ ուղղությունը ավելի է լարվում արևմուտքի եւ թուրքական աշխարհի հետ։ Եվ այստեղ Հայաստանը կարող է ուղակի ոչ թե դառնալ խաչմերուկ, այլ պրախադնոյ դվոր, ինչպես ասում են ռուսները, իր բացասական ավելի մեծ հետևանքներ։ Սա է այն իրականությունը, որին ականատես ենք, եթե Արևմուտքին գործնականում չհաջողվի Հայաստանին աջակցել այս գործընթացում, որովհետև աջակցությունը միայն սիմվոլիկ գումար տալը չէ, աջակցությունը վարկեր տալը չէ, այլ անվտանգության բարձիկներ, որպեսզի հյուսիսից եւ հարավից Իրանի եւ Ռուսաստանի հանդեպ թշնամություն չձևավորվի, այսինքն Հայաստանը չհայտնվի նոր պատերազմի շեմին։ Որովհետև նրանք կարող են ստանալ իրենց փայաբաժինը, բայց չապահովեն Հայաստանի անվտանգությունը, նման պարտավորություններ չունենան։ Նիկոլ Փաշինյանը այստեղ էլ է ձախողվել։ Արևմուտքի հետ որևէ խնդիր չկա հարաբերություններ խորացնելու, բայց Հայաստանի սպառնացող վտանգները միայն 50 միլիոն եվրո տրամադրելով եւ գրանտներ տրամադրելով չի լուծվելու։ Հայաստանը պետք է ամուր անվտանգային երաշխիքներ ստանա, որը չի ստացել։ Եվ գուցե դա է պատճառը, որ նույնիսկ այդ միջոցառումները եվրոպական, որ տեղի ունեցան Հայաստանում, այդ հանդիպումները, այդ ստորագրությունները ժողովրդի մեջ այնքան էլ մեծ ողջավորություն չեն առաջացրել։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է ունենալ եւ ցածր վարկանիշ եւ այդ վարկանիշը ամենևին չի ավելանում։ Եվ եթե մենք լսում ենք նաև տեղեկատվություն, որ Ռուսաստանից հայեր են գալիս, կազմակերպված, ուղղորդված, արդեն էական չի, բայց փաստ, որ հայեր են գալիս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ Ռուսաստանաբնակ քվեարկելու, այսինքն նրանք մոտիվացված են դա անելու,
իսկ բուն Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմություն, ապա այստեղ կան լուրջ ճգնաժամային վիճակներ։ Ապա պարզ է դառնում, թե ինչու են բոլորը շտապում, ինչու են բոլորը կտրուկ քայլերի դիմում, եւ դրա համար դուք պետք է կատարեք գիտակցված եւ ճիշտ ընտրություն, սիրելի բարեկամներ։ Հավանեք, տարածեք, բաժանորդագրվեք։ Մենք ուշադրությամբ միասին կհետևենք իրադարձություններին։